Այժմ մեր բացառիկն է դոկտոր Հենրի Թերյոն, նա ցեղասպանության մասնագետ է, ընդհանրապես մարդու իրավունքների ճանաչված մասնագետ է Միացյալ Նահանգներում, նա ուրեմն նախագահն է, կոչվում է միջազգային ասոցիացիա ցեղասպանության գիտնականների միջազգային ասոցիացիա, այսպիսի կազմակերպություն կա, և պարոն Թերյոն հենց այդ կազմակերպության նախագահն է. Dr. Թերյոն, thank you very much for agreeing. Դոկտոր Թերյոն, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք զրուցել մեզ հետ։ Հայրը նշում են հայոց ցեղասպանության 105-րդ տարելից է, և ես կցանկանայի ձեզ տալ հետևյալ հարցը։ Անցյալ տարի ԱՄՆ կոնգրեսը գրեթե միաձայն քվեարկությամբ Օսմանյան թուրքերի կողմից 1.5 միլիոն հայերի կոտորածը ճանաչեց որպես ցեղասպանություն։ Ցեղասպանություն ճանաչելը կոնգրեսից երկար տարիներ պահանջեց։ Ինչու դա տևեց այդքան երկար և ինչու դա տեղի ունեցավ հիմա։ Why did it take so long, do you think, and why it happened now? I think there are two answers to that question. One is the very practical political side. Այդ հարցը երկու պատասխան ունի։ Մեկը շատ գործնական քաղաքական կողմն է։ Միացյալ Նահանգներում Թուրքիան անշուշտ ունեցել է բավականին մեծ քաղաքական, ինչպես նաև ռազմական ազդեցություն։ Ուստի ԱՄՆ-ում ոչ միայն կորպորացիաները, այլև ռազմական և քաղաքական շահեր հետապնդողները հաճախ Թուրքիայի կողմն են բռնել, նսեմացնելով կամ ժխտելով հայոց ցեղասպանությունը, սեփական նպատակներից ելնելով։ Չեմ կարծում, որ Միացյալ Նահանգների այս շահագրգիռ կողմերը իսկապես հավատում են, որ ցեղասպանություն տեղի չի ունեցել, բայց իրենց իսկ քաղաքական նպատակահարմարությունից և հատուկ օրակարգերից, արտաքին քաղաքականությունից և այլնից ելնելով, ընդունում են թուրքական ժխտումը, որպեսզի իրենց աջակցության դիմաց Թուրքիայից օգուտ ստանան։ Դա շարունակական խնդիր է եղել, և հավանաբար դա շատ հայտնի բան է։ Դա մարտահրավերներից մեկն է։ Իմ կարծիքով մյուս մարտահրավերը այն էր, որ ընդհանուր առմամբ Միացյալ Նահանգներում և աշխարում հանձնարարության պակաս կար մարդու իրավունքների հարցերի առումով, և չնայած որոշ դեպքերում մարդու իրավունքների վերաբերյալ ընտահոգությունները հաղթահարում էին այլ շահերը, երկար ժամանակ դա այդպես չէր։ Որքան էլ մարդիկ դիտարկում էին այդ հարցը որպես մարդու իրավունքների խնդիր, որքան էլ ընկալում էին ցեղասպանության ժառանգությունը իբրև մի հարց, որին պետք է անդրադառնալ, դա երբեք բավականաչափ ուժեղ չի եղել, ավելի ցինիկ պատճառաբանությամբ իրականացվող ժխտման ջանքերը հաղթահարելու համար։ Դա փոխվեց, երբ փոխվեց հավասարումը այն տարածաշրջանում, որտեղ գտնվում է Թուրքիան։ Թուրքիան շատ առումներով դարձավ ավելի փոքր դաշնակից Միացյալ Նահանգների համար։ Էրդողանը ավելի անկանխատեսելի դարձավ, հետապնդելով սեփական օրակարգը, որը երբեմն որոշ թշնամանք էր պարունակում Միացյալ Նահանգների նկատմամբ։ Դա մեծացրեց բացը ԱՄՆ քաղաքական և ռազմական ու թուրքական քաղաքական և ռազմական շահերի միջև, ինչը դուր բացեց այս փոփոխության հնարավորության համար։ Կարծում եմ, որ մյուս հանգամանքը, որի պատճառով դա այդքան երկար տևեց, բայց այնուամենայնիվ տեղի ունեցավ այժմ, ցեղասպանության իրականությունն է, այն, որ հայ բնակչության ոչնչացման, նրա հարստության կորստի և այլնի պատճառով հայերը աշխարհով մեկ գտնվեցին թուլացած քաղաքական, տնտեսական և այլ դիրքերում։ Եվ այսպես, նույնիսկ Միացյալ Նահանգներում, որտեղ մարդիկ մտածում են, որ հայերը ունեն շատ ուժեղ քաղաքական լոբի, դա անշուշտ ոչ այնքան ուժեղ է, որքան որոշ խմբեր, և ոչ այնքան ուժեղ, որքան այլապես կլիներ։ Երկար տարիներ են պահանջվել տեսանելի դառնալու կապերն ու իրազեկվածությունը կառուցելու համար Միացյալ Նահանգների թե քաղաքական շրջանակներում, թե հանրության մեջ, թե նաև ակադեմիական ոլորտում, որտեղ մարդիկ դարձան բավականաչափ տեղյակ և բավականաչափ անհանգստացած հայոց ցեղասպանության վերաբերյալ, որպեսզի իրոք քայլ կատարեն աջակցության համար։ Կարծում եմ, որ հիմա հայոց ցեղասպանությունը քաչ հայտնի է այն ակադեմիական ժանատների համար, ովքեր զբաղվում են այս հարցով։ Իհարկե, նաև հոլոքոստի այլ ցեղասպանության ուսումնասիրությունների շրջանակներում եւ այլն։ The Armenian genocide is now not just a case of genocide. Այս ցեղասպանությունն այժմ ես կպնդեմ, օրինակ է հղում կատարելու համար, իրողություն, այսինքն այն հիմնական ցեղասպանություններից մեկն է, որ մարդկանց օգնում է հասկանալ ցեղասպանությունների պատմությունը եւ համեմատել ցեղասպանության մյուս դեպքերի հետ։ Մեկ հանգամանք էլ կա։ Հայոց ցեղասպանության ժխտումը, որ այդքան համառորեն հետապնդել է Թուրքիայի կառավարությունը, ինչպես նաև նրանք, ում ես կոչում եմ վարձու գիտնականներ,
Միացյալ Նահանգներում եւ այլուր շատ է ուսումնասիրվել եւ շատ լավ հայտնի է գիտնականներին, քաղաքական ակտիվիստերին եւ փաստորեն քաղաքական առաջնորդերին Միացյալ Նահանգներում եւ դրանից դուրս։ Եվ այսպես, այս ժխտումը, քանի որ այնքան հայտնի է եւ այնքան քննադատված, ունի այն ուժը, որ նախկինում ուներ։ Մարդիկ այլևս միամիտ չեն այս ժխտողականության վերաբերյալ։ Ուստի Թուրքիայի կառավարության եւ նրա դաշնակիցների ազդեցությունը այս օրինագծի ընդունումը կասեցնելուն հանրային եւ գիտական շրջանակներում ցեղասպանությունը ժխտելուն ու վաճառքերի առումով իսկապես նվազել է։ Ու կարծում եմ, որ բոլոր գործոնները հաշվի առնելով ճիշտ ժամանակներ անցյալ տարի այս բանաձևը վերջապես ընդունելու համար։ Yes, and I guess the most important message. Այո, կարծում եմ, որ այստեղ իսկապես ամենակարևոր բացակայող տարնային է, որ Թուրքիան շարունակում է ժխտել Օսմանյան կայսրության կողմից կատարված ոչրագործությունը, եւ ինձ թվում է, որ դա դեռ երկար տարիներ այդպես կլինի։ Ես ճիշտ եմ, թե սխալ, ինչ եք կարծում։ Yeah, no, I think you're absolutely right, and I think denial for Turkey. Կարծում եմ, որ դուք լիովին իրավացի եք։ Թուրքիայի համար ժխտումը երկու հարթություն ունի։ Մեկը դա ակնհայտ քաղաքական եւ տնտեսական շահն է, կանխել ճանաչումը։ Իմ կարծիքով փոխհատուցման հեռանկարի հետ կապված վախի պատճառով։ Կարծում եմ, Թուրքիան շատ է վախենում, որ եթե ընդունի հայոց ցեղասպանությունը, ապա դա կունենա իրավական հետևանքներ, մասնավորապես բռնագրավված հայկական հարստության առումով։ Մենք գիտենք, օրինակ, Թուրքիայում գտնվող եկեղեցական հողերը վերադարձնելու ջանքերի մասին։ Կարծում եմ, որ կան ավելի լայն հարցեր, որոնք առաջ կգան հատուցումների համար։ Բայց միևնույն ժամանակ հայոց ցեղասպանության ժխտումը ցավոք շատ սերտորեն կապված է Թուրքիայի փոքրուն ազգային ինքնապատկերի հետ։ Մի պատկերի հետ, որը հաճախ Թուրքիայի ներկայացնում է անհնարին դրական լույսի ներքո։ Ոչ մի երկիր զերծ չէ մարդու իրավունքների ոտնահարման դրսևորումներից, բայց Թուրքիան իրեն միջազգային հարթությունում ներկայացնում է որպես աներևակայելի ամբիծ եւ կատարյալ երկիր, եւ հայոց ցեղասպանության մասին ակնհայտ ճշմարտությունը ստվեր է գցում ներկայացրած այս պատկերի ու Թուրքիայի իրական պատկերի վրա։ Եվ ես կարծում եմ, որ Թուրքիայի բնակության շրջանում այս քարոզի, ինչպես նաև կրթական քաղաքական համակարգի եւ նույնիսկ Թուրքիայի մշակութային հենքի պատճառով է, որ թուրքերից շատերը չեն կարող ընդունել հայոց ցեղասպանության իրողությունը, որովհետեւ դա պարզապես կխաթարի նրանց շատ կեղծ ընկալումը թուրքական ինքնության մասին։ Եվ ցավոք սրտի դա նշանակում է, որ նրանք, ում ես դիտարկում եմ որպես թուրք ժողովրդի իսկապես տպավորիչ ներկայացուցիչները, ովքեր ոչ միայն ճանաչում են հայոց ցեղասպանությունը, այլև ճանաչում են փոխհատուցման պարտավորությունը, այս մարդիկ ովքեր իրականում հույսի փարոսներ են Թուրքիայում, մարգինալացված ու անտեսված են։ Թուրքիայի ազգային ինքնության մասին ավելի դրական գաղափարը, որի հիմքում նախկինում արածի ճանաչումն է եւ հայերի, հույների, ասորիների հետ աշխատելու անհրաժեշտության գիտակցումը, ցեղասպանական անցյալին անդրադառնալու համար, որը շատ առողջարար կլիներ Թուրքիայի համար, ճնշվում է հոգուց շատ նեղ ու իմ գնահատմամբ ըստ էության շատ խղճուկ ուտրաազգայնականությամբ։ Դա իրոք շարունակում է վնասել Թուրքիային, այնքան որքան վնասում է հայերին եւ այլոց, որոնք դրա զոհերն են դարձել։ As much as it harms Armenians and others who are victimized by it. Dr. Tiero, also there is another historical irony that as we see the Turkey Dr. Terjok ayevs մեկ պատմական հեգնանք, որքան Թուրքիան ավելի ավտորիտար է դառնում եւ ավելի շատ խնդիրներ ունենում աշխարի հետ, այդքան ավելանում են շանսերը ցեղասպանության ճանաչման քաղաքականության առումով։ Մենք տեսնում ենք, որ ավելի ու ավելի շատ ժողովրդավարական երկրներ են շարունակում ճանաչել ցեղասպանությունը։ Դա անում են նույնիսկ մերձավոր արևելքի որոշ ավտորիտար պետություններ։ Նրանք եւս դատապարտում են Օսմանյան Թուրքիայի կողմից իր կանացված ցեղասպանությունը։ We see that Turkish president is coming up every year with its own proclamation. It's like, you know, մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Թուրքիայի նախագահն ամեն տարի հանդես է գալիս սեփական հայտարարությամբ։ Դա գիտեք, կարծես ԱՄՆ նախագահի հայտարարությունը այլ ընտրանք լինի։ Ու այս հայտարարություններում նա իհարկե երբեք չի ճանաչում Օսմանյան կայսրության կատարած ոչրագործությունները, բայց մյուս կողմից փորձում է ասել, որ գիտեք, մենք շատ ափսոսում ենք տեղի ունեցածի համար եւ դա գիտեք պատերազմ է։ Սակայն ամեն տարի ապրիլի 24-ին արված այս հայտարարությունը թեև ավելի խորամանկ, բայց միևնույն է, ցեղասպանության ժխտում է։ Shrewd, smart forms of denials, right? Yes.
You're absolutely right. This is a subtler form of denial. I think it's impossible to outright deny. Այո, դուք միանգամայն ճիշտ եք, սա ժխտման ավելի նուրբ ձև է։ Կարծում եմ անհնար է լրիվ ժխտել, որ հայերը զգալիորեն տուժել են Օսմանյան կայսրության ուշ և թուրքական ազգային պետության վաղ շրջանում։ Պատմական փաստերը այնքան պարզ են, որ լավագույնը, որ Թուրքիան կարող է անել, որպեսզի փորձի վստահելի տեսք ունենալ հայոց ցեղասպանության ժխտման մեջ, դա այն է, ինչ անում է Էրդողանը՝ փորձել հարաբերական դարձնել տառապանքն ու ճանաչել դա առանց իրականում ընդունելու, որ դա միակ օմանի պետական զանգվածային բռնություն էր փոքրամասնության մի խմբի դեմ, որը ակնհայտորեն որակվում է որպես ցեղասպանություն, եւ իրականում դա այն դեպքերից է, որ Ռաֆայել Լեմկինը հստակ մտքում է ունեցել, երբ նա սահմանում էր դասական ցեղասպանության օրինակը, ու դա հիմք է հանդիսացել ցեղասպանության վերաբերյալ նրա գաղափարի եւ ցեղասպանություն բառի ստեղծման համար։ Եվ ես կարծում եմ, որ Էրդողանը շատ խորամանկ քաղաքական գործիչ է։ Նա գիտի, որ եթե նա միամիտ ծայրահեղական ժխտում աներ, բոլորի համար դա ակնհայտ կլիներ, եւ նա չէր կարողանա որևէ վստահելիություն ունենալ։ Այնպես որ նա որթեգրել է ավելի նուրբ մոտեցում։ Կարծում եմ, դուք լիովին ճիշտ եք, թեև ես կարծում եմ, որ դա այնքան էլ արդյունավետ չէ։ Նույնիսկ այդ ավելի նուրբ մոտեցումը այս պահին այնքան էլ արդյունավետ չէ։ It's not very effective. Even that subtler approach is not very effective at this point. Yeah, and we still don't have the statement by the White House, and the chances are very low that US President will call it a genocide this year. Շատ փոքր հավանականություն կա, որ ԱՄՆ նախագահը այս տարի ցեղասպանություն բառն օգտագործի։ Մենք ակնկալում ենք գրեթե նույն հայտարարությունը, ինչ եղել է նախորդ տարի, եւ մի գուցե նա կներառի որոշ հատվածներ ԱՄՆ կոնգրեսի բանաձևից։ Բայց մենք հայերս հուսով ենք, որ Դոնալդ Թրամփը կասի իրոք արտառոց բան, վերջապես արտասանելով ցեղասպանություն բառը։ Ինչ է կարծում սրա վերաբերյալ։ I agree with you. I think his own personal financial as well as psychological interests. Համաձայն եմ ձեզ հետ, կարծում եմ, որ նրա անձնական ֆինանսական ինչպես նաև հոգեբանական շահերը չափազանց շատ են առնչվում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Նա հայտարարել է, որ Էրդողանին տեսնում է շատ դրական լույսի ներքո, ինչը խնդրահարույց է։ Ես կավելացնեմ նաև, որ որպես ամերիկացի ինչ որ իմաստով նույնիսկ ինձ թեթևացած եմ զգում, որ Դոնալդ Թրամփը չի լինի առաջին գործող նախագահը, որը կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Կարծում եմ, որ դա ինչ որ իմաստով բեռ կարող է լինել հայերի համար, քանի որ նրա մարդու իրավունքների հանդեպ մտածումները, ինչպես միացյալ նահանգներում, այնպես էլ միջազգային մակարդակում, շատ խնդրահարույց են։ Կարծում եմ, որ այն փաստը, որ նա չի ընդունում հայոց ցեղասպանությունը, իրականում մի տարօրինակ ձևով վերահաստատում է այս գործի կարևորությունը եւ դրա լեգիտիմությունը։ Does not recognize the Armenian genocide actually in one strange way is a confirmation of the importance of this case and the legitimacy of this case. Dr. Tero, also every year hundreds of thousands of Armenians around the world march to the genocide memorial. Dr. Tero, ամեն տարի ապրիլի 24-ին աշխարի տարբեր ծայրերում 100 հազարավոր հայեր երթով շարժվում են դեպի ցեղասպանության հուշահամալիրներ, հուշարձաններ, եթե իրենց քաղաքներում ունեն դրանք։ Միշտ գնում են դեպի քաղաքապետարաններ եւ բարձրաձայնում են իրենց դիրքորոշման մասին, ոգեկոչում զոհերի հիշատակը։ Բայց այս տարի տարբեր է, կորոնավիրուսը մեզ ստիպում է մնալ տանը։ Այս տարի ամերիկահայերը Լոս Անջելեսի, Նյու Յորքի փողոցներում սովորական երթ անցկացնելու փոխարեն որոշեցին գումար նվիրաբերել կարիքավորների օգնությամբ զբաղվող կազմակերպություններին։ Նրանք գումար են հանգանակել 2.5 միլիոն ամերիկացիների համար։ Ինչ եք կարծում, սա որքանով է կարևոր խորհրդանշական իմաստով։ Ինչ եք մտածում այս նախաձեռնության մասին։ What do you think? How important is this in symbolic way? What's your take on this initiative? It's an excellent question. And I would say first, դա հրաշալի հարց է, նախ ասեմ, որ ամբողջ աշխարհում հայ ժողովրդի հանձնարությունը հայոց ցեղասպանության ոգեկոչման շարունակական եւ իրականում քաղաքական գործողությունների ավելացման, մասնավորապես հայոց ցեղասպանության հատուցման հարցում չափազանց ուժեղ է։ Կարծում եմ, որ Թուրքիայի իշխանությունները մտածել են, որ 100-երորդ տարելիցից հետո այս հարցում քաղաքական ակտիվությունը կնվազի։ Այս հարցի կարևորությունը կնվազի եւ ոչ հայերի համար կդառնա պակաս կարևոր։ Բայց այնինչպես մենք տեսանք, իրականում հակառակն է։ Հենց դա է վկայում անցյալ տարի ԱՄՆ կոնգրեսի կողմից ցեղասպանության մասին բանաձևի ընդունումը։
Կա նույնիսկ ավելի ուժեղ հանձնարարության զգացում։ Չեմ կարծում, որ հայոց-ցեղասպանության հիշատակի ձևի 1 տարվա փոփոխությունը որևէ ազդեցություն ունենա։ Ընդհակառակը կարծում եմ, որ իրականում դա թույլ կտա հայերին ճանաչել եւ հիշել ցեղասպանությունը նախկինից տարբերվող եւս մեկ ձևով, եւ դա կլինի դրական փոփոխություն։ Եվ կարծում եմ, որ գործնականում այն կօգնի հայերին զարգացնել հայոց-ցեղասպանության հարցում արտաքին իրազեկման նոր եղանակներ, մասնավորապես օգտագործելով էլեկտրոնային լրատվամիջոցները ամբողջ աշխարհում, այնպես ինչպես նրանք գուցե նախկինում չեն օգտագործել։ Եվ այդ գործիքներն իրականում շատ օգտակար կլինեն ապագայում։ Հույս ունեմ, հիշատակի վիրտուալ միջոցառումները ըստ էության կկրկնապատկեն նման արարողությունների ազդեցությունը եւ կնպաստեն հայոց-ցեղասպանության գլոբալ ճանաչմանը։ Stronger global recognition of the Armenian genocide. Dr. Terio, as a strong advocate. Dr. Terio, որպես հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման մեծ ջատագով, որն է ձեր ուղերձը Հայաստանում ապրող հայերին. For the Armenians here proper in Armenia. I can only say that again. Ես կարող եմ միայն ասել, որ COVID-19-ի այս դժվարին ժամանակաշրջանում այն տնտեսական, քաղաքական եւ ռազմական մարտահրավերների պայմաններում, որոնց հայերը Հայաստանում եւ անշուշտ աշխարհում ու այլու շարունակում են առերեսվել, մենք տեսնում ենք հայոց ցեղասպանության հարցում մարտահրավերության համար մղվող ոչ թե տասնամյակների, այլ իրոք մեկ դարյա պայքարի արդյունքը, եւ ոչ միայն ճանաչման, այլեւ հատուցման առումը։ Մենք տեսնում ենք, որ այսօր այդ գործը շատ ավելի ամուր է, քան 20 կամ 30 տարի առաջ, ինչը շատ տարբերվում է ցեղասպանություն վերապրած այլ խմբերի դեպքերի մեծամասնությունից։ Սա չափազանց կարևոր հանգամանք է։ Կարծում եմ, որ իբրև դրա ապացույց մենք միևնույն ժամանակ տեսնում ենք Թուրքիայի քաղաքական եւ ռազմական ղեկավարության վերջին տարիներին որթեգրած շատ ագրեսիվ քաղաքականությունը, որով նա կոպտորեն ոտնահարում է մարդու իրավունքները, թիրախավորում քաղաքացիական անձանց եւ իրականում ներգրավում զանգվածային սպանությունների իրականացման մեջ։ Մենք դա տեսանք 1980-ականներից սկսած ընդդեմ քրդերի, եւ իմ կարծիքով այժմ Թուրքիան աշխարհի առաջ բացահայտել է իրեն, ներկայանալով որպես մի պետություն, որը դրսևորում է նույն գաղափարախոսությունն ու վերաբերմունքը, որը ժամանակին հանգեցրեց առաջին հերթին հայերի, հույների եւ ասորիների դեմ իրականացված ցեղասպանությանը։ Ավելին, չնայած ժխտմանը, Թուրքիան հաստատել է իր ցեղասպանական մենթալիտետը, բայց հայերը կարող են նաև հպարտանալ, որ պայքարում են Թուրքիայի դեմ, այնպես որ այժմ դա իսկապես օրինակ է ծառայում նաև շատ այլ խմբերի համար եւ իրապես մարդկության համար, ի ցույց դնելով Թուրքիայի ռազմական եւ քաղաքական ագրեսիայի եւ մարդու իրավունքների անտեսման վտանգը։ Եվ ես կարծում եմ, որ մենք այժմ կարող ենք ինքներս մեզ դիտարկել որպես մի փարոս, որը նախազգուշացնում է աշխարհին թուրքական ագրեսիայի վտանգների մասին, warning the world about the dangers of Turkish aggression. Yeah. Thank you very much, Dr. Thiero. Dr. Thiero, շնորհակալ եմ ձեր ներդրման համար. Oh, thank you so much. Ես եմ շնորհակալ, մեծ պատիվ է ձեզ հետ զրուցելու հնարավորությունը ունենալը, եւ իսկապես գնահատում եմ ձեր հարցերը։ Thank you. Thank you.